ցույց տալ այն համով ջուր պատմական աղբյուրից։ Լինելու է ցուցակում եւ արդյոք նա ունի որոշում վարչապետի պաշտոնում առաջադրվելու թե ոչ։ Ձեր հարցը շահկապված է հենց ցուցակի հետ։ Ես վստահորեն ասում եմ, որ Արտուր Վանեցյանը որպես հայրենիք կուսակցության նախագահ շատ առանցքային դեր է ունենալու արտահերթ ընտրություններում եւ ամբողջ քաղաքական գործընթացում։ Կարծում եմ, ինչպես նաեւ մեր հետ դաշինքի գնացող ուժի ղեկավարը։ Բայց թե ով կլինի առաջի համար, ինչ տեսքով կլինի առաջարկվող կառավարության կամ ազգային ժողովի ցուցակը, դա նույն այն քննարկում է, որի մասին ես ասում եմ դեռ հստակեցում չկա։ Անիջան, ներողություն եմ խնդրում, բայց եկեք հերթականությունը պահպանենք։ Սա ենթադրում է, որ կարող ենք չբացառել, որ Արտուր Վանեցյանը կարող է չընդգրկվել օրինակ ցուցակում ու իր առանցքային գործունեությունը այլ կերպ արտահայտել այս ընտրությունների։ Ես կարծում եմ, ես ձեր հարցին պատասխանեցի, դուք փորձում եք տալ հարցեր, որոնք կբացահայտեին այն թեման, որը չկա, որի պատասխանը դեռևս չկա։ Շնորհակալություն, ձեր հարցը։ Մինչև այս դաշինքի ձևավորումը հայրենիքը քաղաքական այսպես կոնսուլտացիաներ ունեցել է այլ ուժերի հետ, օրինակ Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի, չգիտեմ, Դաշնակցության եւ այլն, ինչու, եզրահանգեցիք, որ հենց այս դաշինքով դուք կգնաք։ Առհասարակ մասնակցող ուժերի առումով, ազգային եւ առողջ ուժերի առումով մենք գտնում ենք, որ մրցակցությունը ընդդիմության ուժերի մեջ չէ եւ ընդդիմության բոլոր ուժերը ունենալու են հստակ մեկ թիրախ, որն է օր առաջ այս պատուհաս իշխանությունից ազատվելը։ Այսինքն մենք նաեւ գտնում ենք եւ առաջարկում ենք ռեսուրսները չծախսել 1-2% ավել կամ պակաս ընդդիմության ձայներ հավաքելու համար եւ ամրագրել նույնիսկ կլինեն միգուցե այդպիսի առաջարկություն մեր կողմից, մեր մտայնությունը, մեր թիրախը եւ մեր ռազմավարությունը ընդհանուր ընդդիմադիր ուժերի հետ որևէ կերպ, օրինակ հուշագրի տեսքով, բայց դրա մասին կխոսենք, երբ որ արդեն լինեն ընտրություններ, երբ որ դաշինքը արդեն հանդես գա պաշտոնապես, մենք փորձելու ենք ամեն քայլ անել, որպեսզի ընդդիմության միջև արհեստական որևէ շահարկումներ կամ մրցակցություն, որը մեր ընկալմամբ այս պայն չկա, չմցվի։ Դուք իմ հարցին չպատասխանեցիք, քաղաքական կոնսուլտացիաներ այլ ուժերի հետ մինչև այս դաշինքի ձևավորումը եղել են, թե ոչ։ Քաղաքական կոնսուլտացիաներ բնական է եղել են եւ դեռևս ես կարծում եմ միգուցե կշարունակվեն այն իմաստով, որ հայրենիք ՀԿ դաշինքի դռները փակ չեն նոր ուժերի համար, եթե իհարկե բոլորը կան համաձայնության, որ օրինակ որևէ մեկը կարող է միանալ։ Երկրորդ նախագահի շուրջ ձևավորված դաշինքի առումով մեր ընկալումը հետեւյալն է, որ սա ավելի շատ մարտավարական խնդիր է, այսինքն երկու բևեռներ այս պայն հզոր ընդդիմադիր մեծ հաշվով եթե ձևակերպեն գտնում են, որ արդյունքի հասնելու համար առավել ճիշտ կոնֆիգուրացիան քաղաքական ընտրության գնալու սա է։ Դա զուտ մարտավարական, մասնագիտական որոշ առումով, քաղաքագիտական առումով որոշում է, բայց ոչ ստրատեգիաների տարբերության եւ նպատակների տարբերության։ Այսինքն սա համաձայնեցված է մյուս ընդդիմադիր ուժերի հետ այստեղ։ Սա բնական ձևավորված իրավիճակն է բոլոր ընդդիմադիր ուժերի հետ կոնսուլտացիաներ անելու արդյունքում։ Բոլոր կուսակցությունները արտահերթ ընտրություններ արտահայտությունից առաջ միշտ ասում են հավանական արտահերթ ընտրություններ, այսինքն կասկածի տակ են դնում, սակայն բոլորի մասնակցությունը օրինականացնում է եւ ավելի իրական է դարձնում այդ ընտրությունների անցկացումը։ Այս մասին ինչ կասեք։ Բոլորը կասկածի տակ են դնում, բայց բոլորը մեծ ցանկություն ունեն եւ անգամ ինչպես դուք ասեցիք, Արտուր Վանեցյանը առանցքային դերակատարություն է ունենալու այդ ընտրություններում։ Հիմա կասկածում եք, հավանական թե կլինի, վստահ եք։ Ես հասկանում եմ, ցավալիորեն մենք ունենք այնպիսի իշխանություն, որի ցանկացած հայտարարություն, ցանկացած նպատակ, քայլ, որը հայտարարվել է, կարող է իրականության չդառնալ։ Եվ այս եզրահանգման մեզ բերել է այս 3 տարիների փորձը, հետևելով իշխանության խոսացածին եւ արվածին։ Այո, այս անգամ դեռևս գործընթացները եւ քայլերը գնում են դեպի արտահերթ ընտրությունների կազմակերպում, բայց անգամ եթե այսօր Նիկոլ Փաշինյանը վստահություն ունի եւ համոզմունք, որ
նա շարունակելու է այդ քայլերը անել, որպեսզի մենք ունենանք ընտրություններ, չի բացառվում, որ ինքը մի վատ երազ տենա երեկոյան եւ առավոտյան փոխի իր միտքը։ Դրա համար եթե ինքը չի կարող իր վրա համոզվածություն ունել, վստահաբար այլ ուժերն էլ չեն կարող։ Մինչև չլինի հստակ 2 անգամ վարչապետին չընտրելու փաստ ազգային ժողովում, մենք շարունակելու ենք կասկածի տակ դնել ընտրությունների անցկացումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շատ կարևոր հարց է եւ նաեւ մեր եւ հանրապետականի միջև դաշինքի միգուցե պատճառներից մեկն է, կարևոր պատճառներից։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ հայրենիքի եւ հանրապետական կուսակցության տեխնոկրատ գծիկ քաղաքական թիմի անգամ պայեստային նստարանը զրոյական հաշվի վրա կթողնի Փաշինյանի թիմին, անգամ եթե խաղա առանց դարպասապահի, եթե խոսենք ֆուտբոլային լեզվով։ Այսինքն մենք ունենք շատ հարուստ երկու կողմից էլ եւ փոխ լրացնող ուղեղային թիմ, մասնագիտական, իրենց անցած ճանապարհի, պետական ծառայությունում հավաքած փորձի առումով, որը ես կարծում եմ դաշտում միգուցե այդ առումով բացառիկ է լինելու։ Դուք չգիտեմ կհիշեք թե չէ, բայց մեր ընտրությունների պատմության մեջ միշտ եղել է, որ գալիս են չարիքից ազատվելու, իշխանությունը վերցնելու ընդդիմադիր ուժերը եւ վերջում մենք չենք տեսնում ընդդիմադիր ուժերի համախմբում, դա այդպես պատմական փաստ է։ Այս պահին դուք ունեք ինչ-որ խորհրդակցություններ, քննարկումներ եւ ի վերջո այն փուլում, որ տեսնեք, որ չէ առանձին երկու հզոր բևեռներով չեք կարող այդ ուժի դեմ միավորել ուժերը վերջում միասին հանդես գալու առումով։ Տեսեք, մենք միայն փուլը միավորվելու կամ ուժերը համադրելու ներդնելու նախընտրական շրջանը չէ։ Այն պահից սկսած, երբ կձևավորվեն խմբակցությունները ազգային ժողովում, այ հենց այդ ժամը կոնկրետ դիրքորոշումները հստակեցնելու այդ չաս X-ը լինելու է այդ ժամանակ։ Ես կարծում եմ, որ կարևորը այն է, որ ընդդիմադիր ուժերի մեջ կարծես թե փոշիացման միտումներ կառուցվածքային առումով չի նկատվում։ Այսինքն կա հստակ կոնսոլիդացիա, այո, երկու հզոր բևեռ, այլ ուժ, որը մեծ շանսեր ունի, անցնելու խորհրդարան, եւ հաշվի առնելով այն սահմանափակումը, որը ընտրական օրենսգիրքը ունի կոալիցիա կազմելու համար, ես մեծ գոհունակությամբ եմ վերաբերվում այն կոնֆիգուրացիային, որը կա նախընտրական շրջանում ընդդիմության, իրական ընդդիմության մասին է խոսքը, մեջ։ Եվ թե մեր դաշինքը, թե երկրորդ նախագահի, թե մյուս որոշ ուժերի մասնակցությունը ընտրություններին, ես կարծում եմ մեծ վստահություն է վերցնելու էլեկտորատից եւ ունենալու է հսկայական արդեն ներգրավվածություն ազգային ժողովում։ Այսինքն քաղաքական տարաձայնություններ չկան, այնպիսի տարաձայնություններ, որ X փուլում ձեզ խոչընդոտ լինի միավորվելու, դուք դրան կգնաք, որտեղ չկան այդ տարաձայնությունները։ Ոչ, այն ուժերի հետ, որ մենք հատկապես փորձ ունենք համագործակցելու նույն հայրենիքի փրկության շարժման ընթացքում, այն ժամանակից ի վեր մենք ֆիքսել ենք, որ ունենք մեկ նպատակ թիրախ, եւ ես ունեմ վստահություն, որ դա պահպանվելու է նաեւ այն պահից սկսած, երբ որ խմբակցությունները ձևավորվեն ազգային ժողովում։ Պարոն Հակոբյան, ձեր կարծիքով դուք կարողացել եք այսպես հայրենիքը եւ նաեւ հատկապես Արթուր Վանեցյանը կարողացել է հանրությանը վստահեցնել, որ ինքը իսկապես ընդդիմադիր բևեռի ներկայացուցիչ է եւ այլևս ոչ մի կապով կապված չէ իշխանությունների հետ, որտեղ ուզում եմ հիշեցնեմ, մինչեւ վերջերս մամուլում պարբերաբար գրվում էր, որ Արթուր Վանեցյանը շարունակում է բանակցությունները նաեւ իշխանության ներկայացուցիչների հետ, մասնավորապես Ալեն Սիմոնյանի, ինքը Արթուր Վանեցյանը չէր հերքել, որ ամիսներ առաջ Ալեն Սիմոնյանի հետ հանդիպել է։ Հիմա ձեզ արմատական ընդդիմություն դիտարկում են, թե ոչ։ Տեսեք, հիմա դուք խոսում եք լուրերի ինչ-որ հերուրյանքների մասին, որոնք շրջանառվում են, ես ականատեսն եմ հայրենի կուսակցության ընդդիմադիր իրական պայքարի։ Ես մասնակիցն եմ եւ տեսել եմ, որ մենք օր ու գիշեր մարդկային ռեսուրս, ժամանակ, չգիտեմ, առողջություն, քրտինք, արյուն չենք խնայել, որպեսզի այս պայքարում ունենանք մաքսիմալ մասնակցություն։
Հայրենիք կուսակցությունը որպես դեռ 1 տարին անգամ չբոլորած, հա, համագումարից հետո կուսակցություն, ես կարծում եմ, որ այս առումով Հայաստանի անկախությունից հետո սկսած ժամանակահատվածում բացառիկ քաղաքական միավոր է, որը 1 տարվա ընթացքում կարողանում է լինել հավասարը Հայաստանում քաղաքական պատմություն ունեցող, 30 տարվա քաղաքական պատմություն եւ կապիտալ ունեցող քաղաքական հիմնական ուժերի, գործիչների եւ քաղաքական ուժերի հետ։ Եվ ձեր հարցին պատասխանելու լավագույն միջոցը ուղղակի մեր հետագիծը նայելն է, մեր քայլերը, մեր հայտարարությունները նայելն է։ Շատերը ասում են Նիկոլ Փաշինյանի շնորհիվ է, Արթուր Վանեցյանը կարողացել քաղաքականություն մուտք գործել եւ այդ առումով ասում են, որ նրան էլ պիտի շնորհակալ լինի։ Ես կարծում եմ, որ դուք օրինակ հարգելի գործընկերները իրենց աշխատավայրում ունեն որոշակի դերակատարում բացառապես իրենց կարողությունների շնորհիվ, բացառապես նրա պատճառով, որ նրանք ունեն այդ ունակությունները կատարելու համապատասխան գործը։ Արթուր Վանեցյանը ստացել է մեծ վստահություն գլխավորելու ազգային անվտանգության ծառայությունը բացառապես իր անձնային եւ մասնագիտական որակների շնորհիվ եւ ինչպես տեսնում ենք նաեւ իր մղումները հայրենասիրության առումով այն աստիճանի վրա են եղել, որ անգամ մենք այսօր ունենք հայրենիք կուսակցություն, Արթուր Վանեցյան քաղաքական գործիչ եւ որը առանցքային դերակատարներից է եւ լինելու է Հայաստանի քաղաքական դաշտում։ Այս հայտարարությամբ, ինչպես նաև հնարավոր արտահերթ ընտրություններին ձեր մասնակցությամբ դուք չեք լեգիտիմացնում Նիկոլ Փաշինյանի գործունեությունը, նույն չգիտեմ, ընտրական օրենսգրքի փոփոխությունների մասով, այս ընտրություններին նախորդած այլ գործողությունների մասով ու առհասարակ վերջինիս հայտարարությունների ժամանակավոր պաշտոնակատար լինել չլինելու հնարավորության ու մնացածի մասով, այսինքն ընտրություններից հետո ձեզ հնարավոր է տրվի նաև այդ հարցը, որ դուք լեգիտիմացրել եք իր կատարած քայլերն ու գործողությունները։ Շատ լավ։ Մենք ճիշտ է նախապես հայտարարել էինք, որ հակված ենք մասնակցելու արտահերթ խորհրդարանական ընտրություններին, բայց փրկության շարժման մեր մասնակցությունը եւ մինչեւ այդ տարված նաեւ հայտարարություններն ու դիրքորոշումը վկայում են, որ այո, ընտրությունները լավագույն միջոցը չէր այս քաղաքական արհավիրքը հանգուցալուծելու համար ու երկիրը ճիշտ ճանապարհի վրա դնելու համար։ Այո, դա լավագույն ճանապարհը չէր եւ չէ, բայց եթե ճնշման արդյունքում փրկության շարժման Նիկոլ Փաշինյանը փաստ է դարձնում արտահերթ խորհրդարանական ընտրությունները, գիտեք, բոյկոտելը եւ մարդկանց ընտրությունից ալտերնատիվ զրկելը լուծում չի տալու։ Մենք կարծում ենք, որ քաղաքական ուժը ցանկացած քաղաքական պլատֆորմի վրա, ցանկացած առաջարկվող դաշտում պետք է իր պայքարը տանի եւ մղի։ Մենք փողոցում էինք, փողոցային պայքարեր, մենք այնտեղ ենք, կլինում են ընտրություններ, մենք ընտրություններով կհաղթենք։ Այսինքն, եթե խոսում ենք մոտեցման մասին, այո, լավագույն միջոցը չէ, բայց եթե կա ընտրություններ, բոյկոտելը ոչինչ չանել է, դա անգործություն է, որը անընդունելի է քաղաքական ուժի համար։ Այս պահի դրությամբ ձեր կուսակցությունը բացառում է Փաշինյանին իշխանությունից հեռացնելու այդ տարբերակ դրա համար է գնում ընտրություններին։ Այս պահին իրատեսականը խորհրդարանական ընտրությունների փուլը, հա, անցկացման հաստատվելուց հետո այդ ճանապարհով հեռացնելն է, այսինքն մեծ հաշվով այս պահի քաղաքական օրակարգը արդյոք կկայանան ընտրություններ, թե ոչ։ Վաղը հնարավոր է լինի այլ օրակարգ։ Մենք երբեք մինչև մեր նպատակին չհասնենք, պայքարից դուրս չենք գալու։ Վաղը լինի այլ օրակարգ կամ օրինակ Փոշմանի Փաշինյանը չհանցկացնի ընտրություններ։ Մենք շարունակելու ենք, լինելու ենք թե փողոցում, թե եթերում, թե այլ տեղեր, որ մինչև հիմա եղել ենք։ Ես մի ճշգրտում պարզապես քննարկվել էր արդյոք որ հայրենիքը առանց միջև դաշինքի հա ձևավորումը առանձին կգնար ընտրությունների այդպիսի քննարկումներ եղել։ Ոչ թե քննարկվել էր, այլ դա մեր պլան Ա էր։ Այսինքն մենք շատ ակտիվ կերպով պատրաստվում էինք ընտրություններին եւ առաջնային դրա տեսքը միայնակ մասնակցելն էր։ Մենք ամեն օր բացում էինք նոր գրասենյակներ եւ այսօր երեք վաղար շաբաթում այսօր Երևանի վարչական շրջաններից մեկում մենք հայրենիք կուսակցության նոր գրասենյակներ ենք բացում։ Այսինքն կուսակցաշինությունը 1 վայրկյան չի կանգնել, իսկ այն ուժը, որը չպատկերացնել, որ միայն կարող է գնալ ընտրությունների, ես կարծում եմ այդպես չէր լծվի կուսակցության ենթակառուցվածքների զարգացմանը։ Իսկ ինչը փոխվեց, ինչու միայնակ որոշեցիք։ Շատ պարզ է իրականում պատասխանը, որ մենք որպես երկիր ժամանակ չունենք առանձին անցնելու խորհրդարան, փորձելու մեր խոսքը տեղ հասցնել մարդկանց, տարիների ընթացքում ավելացնելու մեր քաղաքական կապիտալը։ Մենք այսօր խնդիր ունենք
փոխել երկրում քաղաքական իրավիճակը, կանգնեցնել այս գլորումը դեպի անդունդը եւ այդ նպատակի համար այո այս պայն գտնում ենք որ կոնսոլիդացիա է անհրաժեշտ ընդդիմադիր դաշտում եւ ծառայում ենք նաեւ որպես օրինակ դրա համար։ Երկու հարց 17 ուժերը քաղաքական ուժերը այդ ցույցերի ժամանակ չկարողացան կազմակերպել ներկայ իշխանությունների հերացումը միասին չկարողացան կազմակերպել, որքանում է վստահ, որպես առանցին փոքր դաշինքներով հնարավոր կլինի ընտրությունների միջոցով հերացնել գործող իշխանությանը եւ երկրորդ, եթե այնուամենայնիվ արտահերթ ընտրությունները լինեն, ինչ է կարծում հնարավորություն կա կոնկրետ դուք ռեսուրսներ ունեք, որպեսզի ընտրությունների ժամանակ օրինականությունը ապահովեք, կեղծիքները բացառեք։ Սկսեմ վերջից ուժերի միատեղումը նաև այդ խնդիրը ունի, որ վստահված անձիկ կլինեն այլ մասնակիցներ ընտրությունների, որոնք վերահսկում են իրավիճակը, գործեն համագործակցված, գործեն կոորդինացված։ Այդ առումով վստահաբար մենք ունենք այդ ռեսուրսները, թե մարզերում, թե Երևանում փակելու ամբողջ հանրապետության տարածքը իրականացնելու արդյունավետ վերահսկողություն։ Ինչ վերաբերվում է կարողանանք թե ոչ, վերլուծությունները, որ մենք մինչ այժմ արել ենք, հարցումների միջոցով, այլ միջոցներով ցույց են տալի, որ մենք շատ մեծ վստահություն ենք ստանալու ազգային ժողովում։ Գիտեք, կա տարբերություն մարդկանց, որոնք պատրաստ են ակտիվ փողոցում մասնակցել, պայքարել երկրորդ օրը, երրորդ օրը գնալ հրապարակ եւ մեկ անգամ ուղղակի գնալ եւ քվեարկել այդ երևույթների միջև մարդկանց վերաբերմունքը տարբեր է։ Միանշանակ է, որ ընտրություններին միշտ սովորաբար մասնակցում են ավելի շատ թվով անձիկ եւ այդ 5 րոպեվա ընթացքում իրենց խոսքը ասում են շատ ավելի շատ թվով անձինք։ Այս առումով ես կարծում եմ, որ ընտրությունների արդյունքները ավելի ներկայացուցչական են կարծիքի առումով լինելու եւ միգուցե նաեւ ավելի արագ գործիք դառնան այս իշխանություններին հեռացնելու առումով։ Գիտեք, հայրենիքի փրկության շարժումը բոլոր քննադատությունները հաշվի առած շատ մեծ ջանքեր է դրել, որպեսզի Փաշինյանը չլինի վարչապետ, բայց նորմալ քաղաքական սովորույթներով, նորմալ քաղաքական ղեկավարով երկրում այդպիսի վերաբերմունքից, ճնշումներից հետո քաղաքական գործիչ ունենում է նաև ինքնասիրություն եւ ուղղակի հեռանում է, հասկանալով, որ ինքը ընկալված չէ, որ ինքը անվստահության արդյունքում չունի ռեսուրս երկրում դեպի լավը իրավիճակ փոխել եւ արտաքին խաղացողների հետ կարողանալ որևէ դրական բանի շուրջ պայմանավորվել։ Մեր մոտ ցավոք այդ իրավիճակը չէ, այդ առումով անսկզբունքայնության պատուհաս լինելու բացառիկ պատմական ժամանակաշրջան ենք ապրում։ Այսինքն դուք մտածում եք, որ մասնատված դաշինք թեկուզ դաշինքներով, բայց մասնատված ընտրությունների գնալը չի խանգարի Փաշինյանին հեռացնել։ Ես ավելի շուտ չեմ կարծում, որ մենք մասնատված ենք։ Մենք գնալու ենք հստակ քայլերով, ինչպես ես նշեցի, հստակ Փաշինյանին հանելու համար, հեռացնելու այս իշխանություններին եւ մեր ընդդիմադիր, ես կարծում հիմնական դերակատարների ուժերը շատ մեծ են լինելու, թե նախընտրական շրջանում, թե դրանից հետո։ Այստեղ մասնատում չկա, ոչ մեկ չի ասում, որ մեկ ուժով հանդես գալը բերելու է ավելի մեծ վստահության քվե, քան օրինակ այսպիսի երկու բևեռով գնալը։ Եվ դա նաև ցույց են տալիս որոշ մեր վերլուծություններ, որից հետո արդեն քաղաքական կոնսուլտացիաները կոալիցիա կազմելու շուրջ ես կարծում եմ շատ նորմալ երևույթ են լինելու։ Ես կարծում եմ մասնատում չկա հստակ ընդդիմադիր դաշտում։ Եվ ունեմ համոզմունք, որ վերաբերմունքը այդ կպահպանվի բոլոր կողմերի միջև։ Շնորհակալություն։ Այլ հարցեր կան։ Ընտրությունների արդար կամ թափանցիկ անցնելը կախված է մեր ջանքերից միայն բացառապես եւ բնական է ոչ մեկս չի վստահելու, որ Փաշինյանը գուցե մնա հավատարիմ իր խոստումներին կամ խոստումներից մեկին, քանի որ չի մնացել ոչ մեկին։ Եվ մենք կենտրոնացնելու ենք այդ բոլոր ուժերը դա վերահսկելու համար, մենք կարծում ենք, որ դա հնարավոր է, ընդդիմադիր դաշտը կազմակերպված գործելու դեպքում, այո, կարողանալու է պահել մեր ստացած ձայները։ Եվ վերջում ձեր շանսերը ինչպես եք գնահատում,
Ձեր շանսերը ինչպես է գնահատում եւ արդյոք կարծում եք, որ կհաղթահարեք խորհրդարան անցնելու համար անցողիկ շեմը։ Տոկոսային թիվ ասելը անշնորհակալ գործ է, բայց եթե մենք մտածենք շեմը անցնելու մասին, նպատակը լիներ շեմը անցնել հայտնվել խորհրդարանում, հավատացեք մեր երկու ուժերը առանձին գնալով այդ շեմերը անցնելու էին։ Այստեղ գնում է շատ խոշոր չափաբաժնով վստահություն ստանալու նպատակի մասին, որը հնարավորություն է տալու ռեալ փոփոխություն իրականացնել, ռեալ ազդեցություն ունենալ քաղաքական ուժի, քաղաքական կառավարող ուժի կազմավորման վրա եւ մենք վստահ ենք, որ մենք հիմնական դերակատարն ենք լինելու վաղվա կառավարության կազմավորման եւ ազգային ժողովի արդեն նոր ձևավորված ազգային ժողովում քաղաքական process-ների վրա։ Շնորհակալ եմ բոլորից, եթե հարցեր չունեք։ Խնդրեմ։ Ակնհայտ է, որ իշխանական կուսակցությունը նույնպես ունի համակիրներ, ասենք գործընկերներ, նրանք էլ են միասին աշխատելու, միավորված աշխատելու հաղթանակի համար, բոլորի նկատմամբ ունեք վերահսկողություն սահմանելու ցանկություն։ Դուք նկատի ունեք այլ կուսակցություններ։ Այլ կուսակցությունների հետ դաշինք կազմել եւ միասին գնալ ընտրություններում հաղթելու։ Երբ որ կլինի այդպիսի որևէ ձևավորված կառուցվածք, մենք մեր վերաբերմունքը կհայտնենք, բայց անկեղծ ասած մենք չենք տեսնում Նիկոլ Փաշինյան անձից եւ ՔՊ-ից այն կողմ, դա այլ հաշվի առնելով իրենց վարչական ռեսուրսները, որևէ այլ նշանակալի ինչ-որ մրցակից պրոիշխանական ընդդիմադիր ուժերի միջև, որպեսզի անգամ քարոզչական ռեսուրս ծախսենք նրանց նկատմամբ։ Այդքանը շնորհակալ եմ բոլորից մասնակցելու համար, հուսով եմ շատ արդյունավետ կշարունակենք մեր աշխատանքը։